Համեցեք։ Ուրեմն նախ միշտ հաճելի է, երբ ինչ որ թեմաներ, որ մասին կուզեի խոսել, նախանշում եմ իմ համար եւ գործընկերները դրա մասին խոսում են իզնից առաջ։ Ես շնորհակալություն եմ նաեւ հայտնում բոլորին։ Ես միայն կասեմ այն բաները, որոնք իմ կարծիքով դեռ չեն հնչել նաեւ այդ կետերի վերաբերյալ։ Այն որ Ռուսաստանը ներառել է Սոչի այդ հայտարարության մեջ Պրահայի ձևաչափը, պետք է իմ կարծիքով նայել ավելի լայն կոնտեքստում։ Ռուսաստանը այսօր այն վիճակում է, երբ ցանկանում է բանակցել Արևմուտքի հետ, եւ փաստորեն բազմաթիվ նարատիվներից հրաժարվել է։ Կես տարի առաջ թմրամոլ եւ նացիստ Զելենսկու հետ առանց նախապայմանների պատրաստ է բանակցել, եւ դա նշանակում է նաեւ պատրաստ է բանակցել Արևմուտքի հետ կապված հարավային Կովկասի հետ, եւ դրա համար չի այրում կամուրջները։ Թե որքան կտևի այդ պատրաստակամությունը հայտնի չէ, բայց որ նպատակը հակադիր է Արևմուտքին, դա հաստատ է։ Պարզապես սա ժամանակ շահելու միջոց է, թե որքան կօգտվի Արևմուտքը եւ ինչ կստանա Ռուսաստանից, դա այլ խնդիր է, այստեղ կարիք չկա դրա մասին ժամանակ պատմել։ Ես հենց առաջին Հովսեփի Խուրշուդյան ելույթում մի բառ կար, որ ինձ համար վիճելի էր, եւ միակ բանն է, որ այստեղ լսածներից մեջ կփորձեմ, չեմ հակադրվի, բայց իմ տարբերակը ասել, ոչ թե խիստ շահավետ է Արեմեցյան տարբերակ, այլ շահավետ է համատաբար ռուսականի։ Ընդհանրապես պարտված երկրները չունեն օպցիա խիստ շահավետ լուծումներ իրենց համար հասնելու, բանակ չունեցող, ռեալ բանակ չունեցող երկրները չունեն այդպիսի օպցիա։ Հենց այդ օպցիան ստեղծելու համար մենք պետք է հաղթահարենք եւ նոյեմբերի 9-ը, եւ պետք է ունենանք բանակ, ինքնուրույնություն, ինքնիշխանություն, որ ապագայում կարողանանք ասել, որ այս տարբերակը մեր համար խիստ շահավետ է, եկեք գնանք այս խիստ շահավետ, կամ առաջարկենք, կամ նույնիսկ առաջ քաշենք այդ խիստ շահավետ տարբերակները մեր համար։ Եվրամիության ներկայացության մասին խոսեց, այստեղ պետք է հիշեցնեմ, որ դա ընդամենը Վրաստանում Եվրամիության առաքելության անձնակազմի 1/5 մասն է, այդ վրացական պայմանական բյուջեից, Վրաստանին հատկացված բյուջեից, որ ուղարկվել է այստեղ 2 ամսով։ Այսինքն, եթե մենք գտնում ենք, որ այդ ձևաչափը շահավետ է, իսկ դա իմ կարծիքով այդպես է, մենք պետք է ամեն բան անի Հայաստանի կառավարությունը, որպեսզի Եվրամիությունը ստեղծի այստեղ մշտական առաքելություն, գուցե ոչ 200 հոգանոց, ինչպես Վրաստանում, շատ ավելի փոքր, իր բյուջեով, իր աշխատակազմով եւ իր բոլոր ենթակառուցվածքային հարմարություններով, որը Վրաստանում իրենց տրամադրված են, իսկ Հայաստանում օբյեկտիվ պատճառով այս պահին դեռ տրամադրված չեն։ Սա այսպես, մենք բոլորս խոսում ենք 2-3 օրից լինելու է ֆրանսիական սենատի հայտարարությունը, որը ոչ սկզբունքային առումով, բայց բավական մեծ փոփոխություն է մտցնելու այս բոլոր հարաբերությունների մեջ, եւ բոլոր այս խաղադրույքները բավական փոխվելու են։ Մոտավորապես պարզ է տեքստից, որ Ֆրանսիան նախնական տեքստից խիստ դատապարտելու է Ադրբեջանի ագրեսիան, եւ սեպտեմբերի եւ փաստորեն դա դիտարկվում է 20 թվականի սկզբից, դիտարկելու է անկախության ճանաչումը Ղարաբաղի Կոսովոյի տարբերակը, ինչպես դուք ասեցիք, այն դեպքում, երբ Ադրբեջանը շարունակի այդ քաղաքականությունը, պահանջելու է ուղակի ներկայություն Ստեփանակերտում, մարդասիրական քաղաքացիական, բայց պահանջելու է անմիջական ներկայություն։ Եվ մենք չենք կարող ընդհանրապես դրա մասին չխոսել, ոչ կառավարությունը, ոչ հասարակությունը, ոչ փորձագետները, մենք դրան ինչպես ենք վերաբերվում։ Իմ կարծիքով միանշանակ է, որ դա պետք է ամեն կերպ աջակցել, եւ դա իսկապես բխում է Հայաստանի Հանրապետության այսօրվա շահերից եւ Արցախահայության շահերից, որպեսի այդ որոշումը ոչ միայն ընդունվի, այլ առավելագույնը իրականացվի հնարավորի սահմաններում։ Բանակի հետ կապված շնորհակալություն բոլոր կոլեգաներին, որ դրա մասին խոսել են։ Պարզ է, որ պոստսովետական բանակը անարդյունավետ է։
Parzapes finanțavurumă avelațnelov voci artiun aveți himnarcuțiană, că ne recurait pe să masum himnarcuțiană, dar întamenă miciosneri coruste, micici avel coruste, micici pacas coruste. Banaki vor a cacam popohuțiună, ugaki oren capfațări, e si șestemel nahort, handipuneri tematican, post-sovietacan, kakakan, razma kakakan, daștum gătnevelu, e post-sovietacan, banaki modelă, կրելու եւ ունենալու մեր պարտավորության հետ։ Ինձ համար պարզ է, բայց դա ես մասնագետ չեմ, այստեղ զիջում եմ, որտեւ սա շատ նուրբ թեմա է, որ մենք պետք է գտնենք ինչ-որ հիբրիդ, պրոֆեսիոնալ, ՆԱՏՕ-ի ստանդարտներով կառուցված բանակի եւ ներառական համազգային համաժողովրդական մասնակցության պաշտպանության գործում։ Դե որքանով է դա հնարավոր, ես չգիտեմ, բայց գոնե այդ քննարկումները պետք է լինեն, բայց նորից եմ կրկնում, ՀԱՊԿ-ի դուրս գալը դա պարզապես խոսակցություն չէր, որ մենք հավաքվեցինք, հիմա խոսեցինք եւ վերջացավ։ Դա կենսական որոշում է եւ որոշումը կապված է նոր տիպի բանակ ունենալու հետ, որպեսզի խոսենք խիստ շահավետությունների մասին եւ հնարավորությունների մասին։ Գալու են այստեղ պարոն Պուտինը, պարոն Լուկաշենկոն, մարդիկ, որոնց այսօր 195 ֆորմալ կամ իրապես անկախ երկրների մայրաքաղաքից 80%-ում պարզապես չէին ընդունի, պարզապես իրենք չէին կարողանա աեռոպորտում իջնել ինքնաթիռից, գալու են, այստեղ իրենց շատ շուկով ընդունելու են, ման են տալու, ինչ-որ ելույթներ են ունենալու, ամբողջ համաշխարհային մամուլում Արմենիա եւ Պուտին եւ Լուկաշենկո բարերը նույն նախադասության մեջ են լինելու, անկախ կոնտեքստից, թե ինչ ասվելու, ինչ է լինելու։ Եվ ես հիշեցի 13, եթե չեմ սխալվում, թվականը, երբ սեպտեմբերի 3-ը արդեն եղել էր խայտառակ եւ քաղաքացիների մի մասը, ի միջոց ամենատարբեր քաղաքական համազմունքների, ծայրահեղ լիբերալից մինչև ազգայնական, ցույց կազմակերպվեց Պուտինի այցի հետ կապված։ Եվ իհարկե մանրամասները այստեղ բան չի, վետերանական այսպես հիշողությունների երեկո չէ, բայց ես պարտադիր կուզեի հիշել Լուսաոքիի Գրմուրադյանին, որը ես քանի որ կազմակերպիչներից էի համարվում այդ ցույցի, մատով հրավիրեց, ամենալարված պայն է, որ ոստիկանությունը շրջապատել է, ձերբակալությունները իրականացնում եւ այլն, եւ ասեց, դե բնականաբար իր համար մայրենի ռուսերեն լեզով, ասեց, երիտասարդ, ես հասկանում եմ, որ ամեն ինչ շատ լավ կազմակերպված չի, որ մենք շատ ավելի շատ պետք է լինեինք, բայց փառք Աստծո, որ Հայաստանում կան մարդիկ, որ ցույց տվեցին, որ ոչ բոլորն են Հայաստանում, եւ ինքը մի ռուսերեն բառ օգտագործեց, որ ես հիմա չեմ օգտագործի։ Ես կուզեի, որ պարոն Լուկաշենկոյի եւ պարոն Պուտինի գալու օրը, հաշվի առնելով անվտանգության բոլոր սահմանափակումները, որ լինելու են, եւ Հայաստանը պարտավորություններ երևի թե ունի դրա հետ կապված, լինեին մարդիկ Հայաստանում, որ ցույց կտան, որ ոչ բոլորն են Հայաստանում ողջունում նմանատիպ մարդկանց առկայությունը մեր Սուրբ հողի վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Հովանիսյան, Ռոբերտ Ղևոնդյան, քաղաքագետ, համեցեք պարոն Ղևոնդյան։ Շնորհակալություն, շնորհակալություն ներկաներին, բավական շատ հարցերի մասին արդեն խոսելու եւ իմ ինձ ավելի քիչ բան թողնելու համար, որպեսզի ես ասեմ, դա բավական հեշտացնում է իմ գործը, այսպես բախտս բերել է, ասեմ, որ բավական հեռու եմ նստած այդ շամսլակի սկզբից։ Մի քանի կարևոր կետերի մասին ուղղակի նկատառումներ։